Առողջ աբսեն բոլորի համար նույնն է, չափաբաժիններն են տարբեր։ Առողջ աբսեն պետք է պարունակի մի քանի հիմնական բաղադրիչներ՝ սպիտակուցներ, բարդ ածխաջրեր, օգտակար ճարպեր և բջջանյութ, մանրաթելեր։ Նախաճաշին ավելի շատ խորհուրդ է տրվում օգտագործել բարդ ածխաջրեր, քանի որ օրվա սկիզբն է, իսկ օրվա ընթացքում մեզ որակյալ էներգիայով է պետք ապահովել, նամանավանդ մարզումների ընթացքում մարզման արդյունավետությունը բարձրացնելու համար։ Մեծ մասը նախաճաշին պետք է լինի բարդ ածխաջրեր, մնացած մասը սպիտակուցներ և օգտակար ճարպեր, ինչպես նաև բջջանյութ։ Ճաշին ավելի բալանսավորված տարբերակ, մոտ 40% բարդ ածխաջրեր, 40% սպիտակուցներ, մնացածը ճարպեր և բջջանյութ։ Ընթրիքին, քանի որ օրվա վերջն է ու մեծ էներգիայի կարիք այդքան էլ չունենք, իջեցնում ենք բարդ ածխաջրերի ընդունումը, ավելացնում ենք ավելի շատ սպիտակուցներ, բանջարեղենից ստացվող բջջանյութ, մանրաթելեր ու ևս մեկ անգամ նշեմ, որ ավելի կարևոր է ամբողջ օրվա ընթացքում այդ սննդանյութերի ընդհանուր քանակը։